Վրաստանը փակել է երկինքը եւս մեկ ամսով կորոնավիրուսային պանդեմիայի ֆոնին, վրացական իշխանությունները չեն ծրագրում վերցնել կանոնավոր թռիչքները։ Հաղորդագրությունը հրապարակվել է երկրի քաղաքացիական ավիացիայի գործակալության կայքում։ Էկոնոմիկայի եւ կայուն զարգացման նախարարությունը որոշել է կանոնավոր թռիչքների արգելքը սեպտեմբերի 30-ից երկարացնել մեկ ամսով, օկտեմբերի 31-ը ներառյալ։ Այդուհանդերձ նախատեսված են որոշ բացառություններ։ Սահմանափակումները չեն տարածվի միջազգային այն չվերթների վրա, որոնք իրականացվում են Թբիլիսի միջազգային օդանավակայանի Խենի, Փարիզի ու Ռիգայի օդանավակայանների միջև, նշված է հաղորդագրության մեջ։ Նշենք, որ Վրաստանում կորոնավիրուսով վարակված դեպքերի թիվը շարունակում է աճել եւ նոր ռեկորդներ գրանցել։ Այսօր սեպտեմբերի 14-ին Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 165 նոր դեպք։ 9-ին պատրել են թեկնածուների պաստառները։ 9-ին արդեն հայտնվել են թեկնածուների պաստառները տարբեր վայրերում, ովքեր որ կմասնակցեն առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Մինչ այժմ 3 թեկնածուներ արդեն ցուցադրել են իրենց քարոշական գովազդային պաստառները։ Վրացական երազանք կուսակցության թեկնածու Սամվել Մանուկյանի և Եվրոպական Վրաստան կուսակցության թեկնածու Արսեն Կարապետյանի նախընտրական պաստառներ արդեն պատերից պոկված են և պատրված։ Նշենք, որ պաշտոնական նախընտրական շրջանը սկսվել է սեպտեմբերի 1-ին, իսկ ընտրությունները կանցկացվեն 2020 թվականի հոկտեմբերի 31-ին։ Երեք սեպտեմբերի 13-ին նոր ռադիոկայանի հաղորդավարուհի Ասիա Այսոյանը հյուրընկալել է Արսեն Կարապետյանին, ով ներկայացնում է Եվրոպական Վրաստան կուսակցությունը Ախալքալաքի և Նինոցմինդայի շրջաններում։ Ծրագրի ընթացքում Կարապետյանը պատասխանել է հաղորդավարուհու մի շարք հարցերին, որոնք վերաբերում են կուսակցության նախընտրական ծրագրերին։ Հարցազրույցը ամբողջությամբ կարող եք ընդգրել նոր.gim մեր կայքեջում։ Հիշեցնենք, նախորդ խորհրդարանական ընտրություններին Արսեն Կարապետյանը Միացյալ ազգային շարժում ընդդիմադիր կուսակցության մեծամասնական թեկնածու էր։ Կարապետյանը Ակաշվիլի իշխանության տարիներին Նինոցմինդայի ոստիկանապետն է եղել։ Շուրջ 10 տարի Վրաստանի ներքին գործերի համակարգում է աշխատել, մասնագիտությամբ իրավաբան է։ Նշենք, որ նոր ռադիոկայանը պարբերաբար կհյուրընկալի տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների, հնարավորություն ընձեռելով նրանց ներկայացնելու իրենց նախընտրական ծրագիրը հանրությանը, ինչպես նաև նոր ռադիոն կոչ է անում կուսակցությունների ներկայացուցիչներին լինել ակտիվ և մասնակցել հարցազրույցներին։ Սեպտեմբերի 15-ին Վրաստանի պետական դպրոցներում կսկսվի նոր ուսումնական տարին, պարզելու համար, թե որքանով են պատրաստ Նինոցմինդայի մունիցիպալիտետի դպրոցները ուսումնական տարվա սկզբին, մեր լրագրողները կապվել են ռեսուրս կենտրոնի հետ։ Ինչպես ասել են այնտեղից, դպրոցներն արդեն ստուգվել են առողջապահության նախարարության կողմից կորոնավիրուսի կանխարգելման վերաբերյալ մշակված պահանջներին համապատասխանելու համար։ Նշենք, որ 2020-21 ուսումնական տարում Նինոցմինդայի մունիցիպալիտետում գրանցվել է 340 առաջին դասարանցի։ Հարկ է նշել, որ այսօր համակարգ Քոխորհրդի նիստում հիվանդությունների վերահսման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամքրելիձեի խոսքով օգոստոսի 2-րդ կեսից Աջարայում Սևծովի ափին հանգստացել է 2200 ուսուցիչ, ըստ նրա ուրբաթ և հանգստյան օրերին ամբողջ հանրապետությունում 808 ուսուցիչ է թեստավորվել, նրանցից միայն 6-ի մոտ է հաստատվել կորոնավիրուս։ Համակարգող խորհրդի նիստում հայտարարությամբ է հանդես եկել Նաթիա Մեզրիշվիլին, նշելով, որ Վրաստանում չի ծրագրվում սահմանել համընդհանուր կարանտին և պարետային ժամ, հավելելով, որ չնայած այդ ամենին պետք է կրել շնչադիմակներ, պետք է պաշտպանել սոցիալական հեռավորություն և հնարավորինս զերծ մնալ ավելորդ հավաքույտներից։ Նա նաև նշել է, որ հաճախ հնչում են հարցեր, թե ինչու, երբ նոր էր տարածվում կորոնավիրուսը, գործեց կարանտինային ռեժիմը։ Այսօր հասարակության շրջանում կան հարցեր, թե ինչու է արտակարգ դրություն հայտարարվել, երբ շատ ավելի քիչ էին դեպքերը։ Եվ դրա պատասխանը շատ պարզ է. Մենք ստիպված էինք համակարգը պատրաստել վիրուսի տարածումը դադարեցնելու համար և ըստ էության կարողացանք դա անել, նշել է Նաթիա Մեզրիշվիլին։ Սեպտեմբերի 11-ից Հայաստանում սահմանվել է կարանտին մինչև հունվարի 11-ը։ Նման որոշում է կայացվել սեպտեմբերի 11-ի կառավարության արտահերթ նիստում։ Որոշման մեջ ասվում է, հաշվի առնելով այն, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը 2020 թվականի մարտին հայտարարել է կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված համավարակ և ամբողջ աշխարհում համաճարակային իրավիճակը շարունակում է մնալ լարված, այն որ Հայաստանի Հանրապետությունում ևս հիվանդությունը ստացել է լայնածավալ տարածում և երկրում առաջացել է համաճարակ, Հայաստանի Հանրապետության օրենքի մի շարք
կետերով սահմանվել է կարանտին հանրապետության ողջ տարածքում։ Սույն որոշումն ուժի մեջ է մտել հրապարակվելուց հետո անմիջապես։ Որոշման մեջ է մտնում նաև այն, որ Հայաստանի սահմանները փակ կլինեն մինչև հունվար ամիսը։ Որոշման հենց առաջին գլուխը վերաբերում է մուտքի ու ելքի հատուկ ռեժիմին։ Ցամաքային սահմանի անցակետերով արգելվում է Հայաստանի հանրապետության քաղաքացիություն ունեցող անձանց մուտքը Հայաստանի հանրապետություն, բացառությամբ Հայաստանի հանրապետության քաղաքացիների ընտանիքի անդամների և Հայաստանի հանրապետությունում օրինական հիմքերով բնակվելու իրավունք ունեցող անձանց, դիվանագիտական ներկայացուցչությունների, հյուպատոսական հիմնարկների և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների և նրանց ընտանիքի անդամների, հոգեհանգստի կամ թաղման արարողությանը մասնակցելու նպատակով մուտք գործող անձանց, եթե նրանք հանդիսանում են հանգուցյալի մերձավոր ազգականը, ծնողը, ամուսինը, երեխան, քույրը, եղբայրը, միջպետական բեռնափոխադրումներ իրականացնող վարորդների, բեռնատար գնացքների շարժակազմի մեքենավարների, այն առանձնահատուկ դեպքերի և սահմանապազորկերի հրամանատարը, հաշվի առնելով մուտքի հրատապությունը և անհրաժեշտությունը, ինչպես նաև այդ երկրում համաճարակային իրավիճակը թույլատրում է անձանց Հայաստանի հանրապետության տարածք մուտք գործելը։ Հայաստանի հանրապետության տարածք մուտք գործելիս առողջապահական և աշխատանքի տեսական մարմնի կողմից անհապաղ կատարվում է բժշկական զննություն, վարակի առկայության կամ վարակի ախտանշանների բացահայտման նպատակով։ Զննության արդյունքներով անձի նկատմամբ կիրառվում է հոսպիտալացում, եթե առկային համապատասխան ախտանշաններ կամ անձին տրվում է 14 օրյա ժամկետով ինքնամեկուսանալու հրահանգ, որի ընթացքում նա կարող է անցնել կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման պոլիմերազային շղթայական ռեակցիայի հետազոտություն PCR թեստ, բացասական արդյունքի դեպքում անձը դուրս է գալիս ինքնամեկուսացումից։ Նշենք, որ Հայաստանի հանրապետությունում այսօր սեպտեմբերի 14-ին հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 107 նոր դեպք։